Praise the bird when I'm flying in your cage. I'm diving in deep and I'm riding with no brakes. And I'm bleeding your love when you're swimming in my face. You got me now. Been waiting for a lifetime for you. Been breaking. Skin, breathe me in. Feel your kiss on your lips. I'm made of ecstasy. I'll be yours for a thousand lives. I'm teasing, but I'm finding your cage. I'm diving in deep and I'm riding with no brakes. I'm beating your love and you're swimming in my veins. You've got.
Zasvashnu ravorani, zasvashjan, zasvashjan, Երջանկություն Այսօր ադրության բեր մեր հայ օջախում նորից եւ ավամուսնություն բոլոր օջախներում միշտ մարդ կհանդիպի միշտ այս ծուրախ առիթներով օգնելու ծնունդ հարցանի բոլորիս էլ առողջություն հաջողություն ուրախ ժամանակ Որից շնորհավոր եմ շնորհավոր եմ ճանաչում եմ ամենալավը մի դառնա բաներնա հա Երջանիկ ապագա, ամենալավ լավ բաները, ամրապնդված սև, բախտավորություն, զառնան առաջին օրն է։ Այո։ Ցանկանում եմ այն լավն ու բարին, ինչ բերում է գարուն աշխարհին։ Լավ լեք։ Մեզ ձեր լավով մենք ուրախանանք, Բալա ջան։
I'm trying to hold my breath. Let it stay this way. Can't let this moment end. You set off a dream in me, getting louder now. Can you hear it echoing? Take my hand. Will you share this with me? 'Cause darling, without you, all the shine of a thousand spotlights, all the stars we steal from the night sky will never be enough, never be enough. Towers of gold are still too little. These hands could hold the world, but it'll never be enough, never be enough for me. Never, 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 never for me, for me. Սի եւ սրբեցի նշանից հալավներն այս սուրբաչից եւ բանից սուրբավետարանից ամամ հոր եւ ողքով եւ ողքուն սրբով այժմ եւ միշտ եւ ամենից ամենից տեսեք որ քիա սուրբ եկեղեցի հետ ասուրաման ու երմեր սրբազան հարապետների աստատած կանոնների համաձայն սարբերու սուրբավորության համար մենք բոլորս ավարտում ենք աստված ձեզ միապաղ սիրով բարի եւ խորը ծերության հասցնի եւ հիշում շատ հիվանդություն, ողջերի ծախսերի աստվածություն եւ այդ աստվածությունը մեր աշխարհում։ Մեր սրտակի կապը որոշված ամեն տեսակի փորձությունից հեռու պահի ձեզ, բայց ասում կարող է, որ դուք երկուսը բոլոր բարակալներ, մանավանդ նեղության եւ դժվարությունների մեջ միշտ լինեք իրար օգնական։ Տեր եւ պաշտպան եւ հավատարի մնաք իրար միջև մար։ Որդիակ իմ թաթուն, խոստանում ես բոլոր բարակալներում միջև մար, Տեր եւ պաշտպան լինել այս օրոքի, որ կինդ պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան մինչեւ մահ։ Այո, խոստանում եմ Աստու կամքով։ Եվ դու ստրիմելին է խոստանում ես բոլոր պարագաներում մինչեւ մահ, Տեր եւ հնազանդ լինել այս փառուհին, որ ամուսինը պիտի լինի եւ հավատարմությամբ սիրել նրան մինչեւ մահ։ Այո, խոստանում եմ Աստու կամքով։ Աստված, որ իր աներևույթ ներկայությամբ այսուր տաճարն է լցում, նաև իր պահապան հրեշտակները, որ երկնքում են, Սուրբ խաչն ու ավետարանը, քահանան եւ ողջ հարսանեկավոր ժողովուրդը, վկալինեն ձեր խոստման։ Այո, թող լինեն։ Աստված ձեզ հետ լինի եւ երբեք չսասանեք։ Օգնի ձեզ Աստված այս պահից սկսած մինչեւ
վաղճանը ձեր կյանքում։ Է դրեքն ու բաժան։ Արիալս ձերն Եվայի եւ տվյալ աչ Ադամա եւ ասաց Ադամը. Ահա սա իմ մարմնիցս եւ ոսկորիցս է, սակին պիտի կոչվի, որովհետեւ իր ամուսնուց առնուեց։ Ահա այս պատճառով մարդը պիտի թողնի իր հորն ու մորը եւ իր կնոջը միանա, եւ երկուսը մեկ մարմին պիտի լինեն։ Հետեւաբար ասում է Աստված մարդի տող չբաժանի։ Սաց մեր անպազորդում ես այս որ եվ տող մեզ պատնիս մեր
որպես եւ մեր թողունքներով պարտապանած եւ մի տան ես մեզի փորձություն արկել դեաս մեզի ճարը զիքոյարքայություն եւ զորություն եւ բար հավիտյանս ամեն աստված շնորհավորում քրիստոնյական զույգ սահված Thank you.
Мы вместе и все прекрасно. И дождь, и холодный ветер. Единственное спасибо за то, что ты есть на свете. Спасибо за эти руки, спасибо за эти губы. Спасибо тебе, родная, за то, что ты есть на свете. Совсем не встретить. Единственное спасибо за то, что ты есть на свете. Спасибо за эти руки, спасибо за эти губы. Спасибо тебе, родная, за то, что ты есть на свете. Այսօր մեր սիրոտոնն է, ու կարծես իմ սրտի մեջ մի ուրիշ սիրտ կա, երջանիկ եմ, որ այդ սիրտը քոնն է. Говорят, любовь живет не вечно, но сегодня платье подвенечно. Загадаю я одно желание и отправлю по дороге. Пусть наше счастье с тобой станет судьбой, пусть про любовь нам споют без слов звезды с небес. Мы достойны чудес, бьются в унисон сердца влюбленные. Звезды с небес, мы достойны чудес, бьются в унисон сердца влюбленные. Разделить на два одно свечение.
Հայրենիք լասի ելիներկաներ, հարգարժայք ուրեր դիկնայք և պարունայք հարազատներ ճան, այսօր մեկն է մարդի 2020 թվական և ես բոլոր հյուրերի, բոլոր հարազատային ուզում եմ ողջունել լիդեր ռեստորանային համալիրի գեղեցիկ ու հյուրընկալ այս դահլիճում և իհարկե նախապես բոլորին մաղթում եմ բարձր տրամադրություն և իհարկե ուզում շնորհավորել 2020 թվականի գարնան առաջին օրվա կապակցությամբ ծափորությունները բարձր Սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր, այսօր Գրիգորյան և Պապյան ընտանիքներում իսկական տոն է, տոն է, որովհետև այս ընտանիքի զավակները Թաթուլը և Մելին են այսօր հայ առաքելական եկեղեցում երթվել և ուխտել են լինել Տեր և Հնազան, և այսօրվանից մեր կողքին մի նոր գեղեցիկ հայկական քաղցր ընտանիք է ձևավորվել այս կապակցությամբ Գրիգորյան և Պապյան ընտանիքներին ասում եմ աչքներդ լույս լինի հարազատներ ջա Եվ միանգամից ձեր բոլորի բարձր ծափողջունների ներքո ներս եմ ուզում հրավիրել երեկոյի ամենաերջանիկ ծնողներին Գրիգորյան ընտանիք Տեր և Տիկին Սասուն և Արփինե ծափերը բարձր Բոլորս միասին բարձր ծափերով դիմավորում ենք նորահարսիկի ծնողների Տիգրան և Լիաննա Պապյաններ բարձր ծափերով Իհարկե չի լինում հայկական ուրախություն առավել ևս հարսանեկան արարողություն առանց սուրբ և կարևոր քավորական ընտանիքի ուստի առաջարկում եմ բոլորս միասին քավորավայել կերպով ծափարենք և դիմավորենք Վարդան և Հունիկ Վարդանյաններ քավորի ընտանիք բարձր ծափերով Հաջորդ գեղեցիկ զույգը սիրելի ներկաներ Հարսի և Փեսայի օգնականները հանդիսացող Ազաբը և Հարսնակույրն են Եղեցկուի չնաշխարիկ Սյուզաննայի կողքին Ազաբ Արամայիսն է Ազաբ և Հարսնակույր Արամայիս և Սյուզաննա բարձր ծափերով Շնորհակալություն, ահա երջանիկ ծնողներն էստեղ են, հարգարժան, կարևոր ու սուրբ քավորական ընտանիքն էստեղ Ազաբը և Հարսնակույրը իրենց գեղեցկությամբ էստեղ են։ Եվ իհարկե և Գրիգորյան և Պապյան ընտանիքի հարազատները համալրված են մեկ վայրում դիմավորելու այն զույգին, ում սիրո տոնի կապակցությամբ բոլորս միասին հավաքվել ենք էստեղ։ Դե ինչ, շացելի Գրիգորյան և Պապյան ընտանիքներ վստահ եմ այս գեղեցիկ պահին շատ երկար ենք սպասել երկու ընտանիքներով են։ Այս պահին առաջարկում եմ բոլորս միասին ոտնկ այս բարձր ծափերով դիմավորենք երեկոյի ամենաերջանիկ, ամենագեղեցիկ զույգին ձեր բոլորի բարձր ծափերով Թաթուլ և Մելինե ծափերը բարձր ծափերը ավելի բարձր ծափարությունները շարունակվում են Շարունակվում ենք ավելի բարձր ծափարել և ես վստահ եմ, որ այս բարձր ծափողջունների մեջ ամփոփվում են շնորհավորանքները հարազատների Բրավո, բրավո, շնորհակալություն Սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր, երեկոյի ամենագեղեցիկ, ամենաչքնաղ պահերից մեկն է և նորապսակ մեր զույգը Թաթուլը և Մելինեն պետք է բարեն իրենց կյանքի, իրենց ընտանիքի առաջին գեղեցիկ տանգոն։ Իսկ մենք բոլորս միասին ևս մեկ անգամ բարձր ծափարում ենք Թաթուլ և Մելինե բարձր ծափերով։
իմ երազած հայուհինն է։ Նե, ինձ ուրիշ աշխարհ կտանե, ամպերից էլ վեր կհանե, ախ ես նրա ցավատանե։ Նե, երազներիս թագուհինն է։ Նե, մեր օրերի հայուհինն է։ Նե, մի աղջիկ է սիրելով, ում իմ սիրտը նվիրելով, ջահելացա տասը տարով։ Քո աչքերն ու քո սերն եմ երազել, կարոտով կեզ սպասել եմ ու հասել։ Ես մեկ անգամ բարձր ցավարում ենք ցավարությունները բարձր Եկական բարձր ծափարությունները գեղեցիկ քաղցր օրվա կապակցությամբ լսնենք բաժակները մեկս մյուսին նայելով ու ժպտալով իհարկե բաժակ բարձրացնենք բարետեսության համար եւ թող այս օրը բարին լինի բոլորիս համար բարով տեսանք Գրիգորյան ընտանիք բարով տեսանք Պապյան ընտանիք բարով տեսանք հարսանքավորներ ջան Thank you.
լիդեր ռեստորանային համալիրի սպասարկող անձնակազմը պատրաստ է մատուցել համեղ խորովածը, որը նաև շատ շուտով ձեր սեղանները կզարդարի։ Դե ինչ ձեր բոլորի բարձր ծափերով գեղեցիկ երաժշտությամբ դիմավորում ենք հայկական համեղ խորովածը։ Գնացիք։ Բաժակները եւ բաժակ բարձրացնենք նորապսակ մեր զույգի պատվին, ովքեր իրենց գեղեցիկ սիրո տոնով իհարկե մեզ բոլորի համախմբել են այստեղ։ Թաթուլ ջան, Մելինե ջան, այսօր դուք ձեր կյանքի ամենակարևորագույն քայլն եք կատարել։ Աստծո առաջ հարազատների ներկայությամբ երթվել եւ ուխտել եք լինել Տեր եւ հնազանդ։ Այսօր դուք միմյանց մատներին փոխանակել եք ոսկեա մատանիները խորհրդանիշ հանդիսացող ազնվության, անվերջության ու սիրո։ Եվ այդպես, ինչպես որ մի օր ձեր սերը սկիզբ ունեցավ, թող երբեք ու երբեք այն ավարտ չունենա, թող անվերջ լինի այն։ Եվ թող չլինի որևիցե մեկը, որևիցե մի հանգամանք, որ կկարողանա ձեր չքնաղ սիրուն երբևէ խոչընդոտ հանդիսանալ։ Ընդհանրապես, ինչ է պետք, որպեսզի երկու սիրող սրտերը կարողանան ապրել երջանիկ, սերը և ընտանիքը։ Ահա բավարար միջոցը երջանիկ ապրելու, այն մաքուր ու անարած սերը, որի հիմքի վրա կառուցվում է ընտանիքը, և այն ամուր կառույցը, ընտանիք կոչվածը, որտեղ մարդն իսկապես կարող է երջանիկ ապրել։ Ես վստահ եմ, որը շատ կարևոր ու նշանակալից է նաև ձեր ծնողների համար, որովհետև բացի նրանից, որ նրանք ձեզ կյանք են պարգևել, լույս աշխարհ են բերել, Թաթուլ ջան, Մելինե ջան, նրանք ձեզ տվել ու բաշխել են անուն ու ազգանուն։ Ես վստահ եմ, ձեր ամբողջ կյանքում, պատվով ու արժանապատվությամբ, առավել ևս ընտանեկան կյանքում,
բարձր եք պահելու այդ անունն ու ազգանունը ձեր երջանկությամբ ծնողների և քաղաքական ընտանիքի գլուխը միշտ բարձր պահելով։ Բոլորս էլ գիտենք, ընտանիքը մեկ օրում ձևավորվում է, սակայն երկար տարիների ժամանակի ընթացքում այն ամրանում ու դառնում է ավելի ամուր կառույց, ավելի երջանիկ ընտանիք, միմյանց փոխադարձ հարգանքի, վստահության ու ամենակարևորը քաղցր սիրո հիմքի վրա։ Թաթուլ ջան, Մելինե ջան, ամեն օր ձեր լավ վերաբերմունքով միմյանց հանդեպ տածած բարձր վստահությամբ ամրացրեք ու երջանկացրեք ձեր ընտանիքը, որովհետև դուք եք ձեր ընտանիքը երջանկացնողը։ Իսկ մենք բոլորս միասին եւս մեկ անգամ գեղեցիկ նորապսակ մեր զույգին բարձր ծափահարում ենք եւ ասում ենք. «Թող ձեր սիրո տոնը, ձեր ընտանիքի տոնը շնորհավոր լինի ծափարությունները»։ Եվ իհարկե այս բանի բեմ արտակում Խաչիկ Մարտիրոսյան հատուկ նորապսակ զույգի համար։ Գնացիկ։
ոչինչ ցանկի ռազմակու ես քեզ համար գուցե ոչինչ բերվից ես քեզ գոնե տեսնեմ սինե որպես կյանքի շղնաներած արևկակին պետք է հեռվից նայեր այլի եթե շատ մոտենաց հեռվից ես քեզ գոնե տեսնեմ սինե որպես կյանքի շղնաներած արևկակին պետք է հեռվից նայեր այլի եթե շատ մոտենաց ու չգիտես որքան եմ տարապել արտասնել քեզ համար արի ինձ մոտ արոտել եմ յառանի դու չգիտես թե որքան եմ տարապել արտասնել քեզ համար արի ինձ մոտ արոտել եմ
շնչում, իմ շուրթերից անում է քո մի շնչում, դու իմ սիրո արե, իմ վերգրա, իմ ալոշի միա։ Ես ալպարան սաղիքն է
Հաչիկ Մարտիրոսյան, բրավո, շնորհակալություն։ Դե ինչ եւս մեկ անգամ գեղեցիկ մեր զույգին բարձր ծափորում ենք նորապսակ զույգի գլխավորությամբ այսվային բոլորին հրավիրում ենք բարելու դեպի պարահրապարակ։ Գնացինք։ Խալի չեքը փռել եմ, յարյարալ ընդնիմ, աշխուղակեր կապել եմ, դուսի շինան ընդնիմ, խալի չեքը փռել եմ, յարյարալ ընդնիմ, աշխուղակեր կապել եմ, դուսի շինան ընդնիմ, դուսես մարալ ընդնիմ, ջան չինան ընդնիմ, ջան մարալ ընդնիմ, դուսի շինան ընդնիմ, դուսես մարալ ընդնիմ, ջան չինան ընդնիմ, ջան մարալ ընդնիմ նաև Գրիգորյան եւ Պապյան ընտանիքների ծնողների։ Ասում են ծնող լինելն աստվածային պարգև է, իսկ զավակներին իրենց նպատակին հասցնելը դա ծնողական շնորհ է։ Շնորհակալ եմ մեր թողարկման ծնողներին, որ իրենց կյանքի ամենամեծ նպատակը միշտ համարում են իրենց զավակների իրենց երջանկությանը հասցնել։ Իհարկե ծնողական ապրումներով, սրտի թրթիռով պահել, մեծացնել ու հասցնել են այս գեղեցիկ ու լուսավոր օրը։ Շնորհակալ եմ ձեզ ծնողներ ջան։ Իրականում երախտագիտության ու շնորհակալության խոսքերը բավարար չեն ողջ շնորհակալությունը հայտնելու համար, որովհետև դուք տվել եք ամեն բան, դուք կարել եք ամեն ինչ, միայն թե զավակները կյանքի ուրախ ու երջանիկ օրեր տեսնեն։ Ես վստահ եմ ձեզանից ստացած ընտանեկան ջերմությունը Թաթուլ է եւ Մելին են իրենց ընտանիքում, իրենց նորաստեղծ ընտանիքում իրենց զավակներին են պետք է փոխանցեն։ Շնորհակալ ենք ձեզ։ Թույլ տվեք նաեւ Վաշակ բարձրացնել Հարգարժան Քաղաքական ընտանիքի, Վարդանյան ընտանիքի ծնողների պատվին եւ իհարկե թող կենացը լինի Դալիճում բոլոր բոլորի ծնողների, ովքեր որ նրանց կենթանի անունն ու հիշատակը թող վառ մնա բոլորի սրտերում, իսկ ովքեր են որ կմ Աստված թող անսահման առողջ
ողջություն տա նրանց եւ իհարկե զավակներից էլ ապաժան լինեն։ Ասում են այս կյանքում ընդամենը մեկ անգամ է, երբ որ ծնողն ուրախանում է երեխայի լացը տեսնելիս, դա երեխայի լույս աշխարհ գալունացն է։ Չկա, չի եղել ու չի լինում, երբ որ ծնողը տեսնի երեխայի լացը եւ ուրախանում։ Մենք շնորհակալ ենք ձեզ, անգին մայրեր ջան, շնորհակալ ենք, որ 9 ամիս կրել եք ձեր կրծքի տակ, 3 տարի ձեռքերի վրա ու ամբողջ կյանքում իհարկե կրում եք ձեր սրտի մեջ։ Իհարկե մեր հայրերն են միշտ համբերատար սպասողի դեր ունեն։ Ծնողներ ջան, ապրեք առողջ, թող ձեր գլխավորությամբ, ձեր ծնակցությամբ, ձեր օջախներով ուրախության սեղաններն անսահման լինեն, եւ Աստված ձեզ այնքան առողջություն ոչ միայն ձեր զավակներին, այլև ձեր թոռներին էլ կարողանաք հասնել իրենց նպատակներին։ Մի հանճարեղ մարդ այսպես է ասել. միայն մայր ունենալու համար արժե լույս աշխարհը։ Եկեք ևս մեկ անգամ մեր ծնողներին բարձր ծափարենք, եւ այս լավ ու գեղեցիկ օրվա կապակցությամբ կարող ենք մոտենալ, շնորհավորել ու ասել, ծնողներ ջան, աչքներդ լույս լինի։ Բոլորս միասին մոտենանք մեր ծնողներին, շնորհավորենք եւ աչքալույս ասենք, խնդրեմ համեցեք։
Սուրբ ընտանիքի պատվին բաժակ բարձրացնենք, ովքեր էլ իհարկե պատասխանատվություն են ստանձնել լինելու նորաստեղծ ընտանիքի, նորավսակ զույգի կավորական ընտանիքը։ Բարձր ծափահարենք Վարդան և Հունիկ Վարդանյաններին։ Ծափահարություններ Արգարժան Քավորի ընտանիքին։ Բրավո։ Արգարժան Քավոր Քավորտիկին ջան, իհարկե բոլորս են հասկանում ու գիտակցում են, թե ինչքան բարդ և պատասխանատու է ձեր ստանձնած պարտականություն, ասեմ ավելին սուրբ պատասխանատվությունը։ Վստահ եմ, այս ամենը մեծագույն պատասխանատվություն է նաև սանիկների համար։ Ինչպես ընդունված է ասել, թող ձեր խաչը զորավոր լինի, ձեր տանիքի խաչը զորավոր լինի, և տաստված, որ Քավոր սանիկական ջերմ ու բարի լավ հարաբերությունները Գրիգորյան և Վարդանյան ընտանիքներում պահպանվեն դարեցդար, սերնդե սերունդ, ինչպես որ հատուկ է հայ ընտանիքին, հայ օջախին, և ինչպես որ մենք դա սովորել ենք մեր հայրերից, մեր ավակներից։ Եվ իհարկե Աստված Արգարժան Քավորին այնքան ուժ, զորություն, կարողություն, որ կարողանա իր բարի սրտով և ամուր ձեռքով վահան ու պաշտպան լինել նորապսակ զույգին, նորաստեղծ օջախին, և ինչու՞ չէ Վարդանյան ընտանիք, Քավոր ջան, Քավորտիկին ջան, թող ձեր գլխավորությամբ էլ, ձեր մասնակցությամբ էլ այս նորաստեղծ օջախում ուրախությունները շատ ու շատ լինեն։ Բաժակենք բարձրացնում ձեզ համար, ձեր ընտանիքի համար եւս մեկ անգամ ասում ենք, աչքներդ լույս լինի, ձեր կենացը, Վարդանյան ընտանիքի կենացը։ Կարող ենք մոտենալ Արգարժան Քավոր ընտանիքին, շնորհավորելու աչքալույս ասել։ Մի հան շուտ կան չեք, հավոր ճանարի, առանց կեզ կեպը ունախ չի լիրի, էլ եք շուտ կան չեք, հավոր ճանարի, առանց կեզ կեպը
Ama
Նախապատվությունը տրված է լինում հարգարժան քաղաքական ընտանիքին։ Հենց նրանք են առաջինը իրենց պատրաստած գեղեցիկ նվերը կհանձնեն նորապսակ զույգին և իհարկե այս պահից սկսած նվերների հանձնման արարողությունը կհայտարարենք բացված։ Թե ինչ սաֆարություններ հարգարժան քաղաքի ընտանիքին, Վարդանյան ընտանիքի նվերների հանձնման արարողությունը հայտարարում ենք բացված։ Գնացինք։ Բարձր ձախորմենք նորապսակ զույգի տատիկ պապիկներին, Պավլե և Անայի տատիկ պապիկներին, ձախորությունները բարձր շարունակում ենք։
շնորհակալություն եւս շատերի Թադիկ Փափիկների այս պահին բոլորս միասին բարձր ծափարում ենք Հեսայի ծնողների Գրիգորյան ընտանիք ծափարությունները շնորհակում ենք Սկեսուր Փայրիկ Շնորհակալություն, բարձր ծափարությունները շացիելի ծնողներին, քանի որ տեղեկացրեցին, որ պատրաստվում են նվեր հանձնել շացիելի Թաթուլի քեռու ընտանիքը, այս պահին բոլորը քեռի մորաքույր, հոր եղբայր, հորաքույրները, ովքեր ունեն պատրաստած գեղեցիկ նվերներ, կարող են մոտենալ։ Բարեկամներ ջան, ձեզ տեսնեմ, գնացինք։
սխալություն բոլոր, բոլոր, բոլոր նվեր անցնողների և իարքի Թաթուլ ջան, Էլինե ջան, թող Աստված շնորհավոր անի և այս ամենը միայն ու միայն ձեզ և ձեր ընտանիքից առ, շնորհակալություն բոլորին։ Ուրախությամբ ուզում եմ տեղեկացնել, որ եղեցիկ պատրաստած նվեր ունեն նաև նորապսակ զույգը Շասիելի Պապյան ընտանիքի պատվին, հարսի ծնողների։ Դե ինչ, եկեք նորապսակ զույգին բարձր ծափարենք, Թաթուլ ջան, պատրաստեք։ Ծափարությունները Շասիելի պեսային։ Բրավո, բրավո, իսկապես գեղեցիկ նկար, շարունակելով սիրելի ներկաներ, պարահրապարակի կենտրոն եմ ուզում հրավիրել նորապսակ մեր զույգին, խնդրեմ, Թաթուլ ջան, Էլինե ջան, ունեցեք, սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր եւս մեկ գեղեցիկ պա հարսանեկան երեկոյի ընթացքը, որին իհարկե պետք է ականատես լինենք բոլորը, սա հարսի ավանդական պարն է, իր նազանքով ու իր գեղեցկությամբ գեղեցկուհի նոր հարսիկը Էլինեն իր պարը իհարկե պետք է նվիրի իր ընտրյալ երջանի եսին Թաթուլին։ Դե ինչ, բոլորս միասին այս պահին հարգարժան քաղաքական ընտանիքի գլխավորությամբ պարում ենք հայկական ավանդական հարսի պարը, հարսենք պարեսնում բոլորս միասին, բոլորին հրավիրում ենք պարահրապարակ, գնացիք։ Բոլորի, բոլորի, բոլորի հրավիրում են կենտրոն, ծափերով!
ունենք գեղեցիկ մարսի բարին, այսպեսի գեղեցիկ։ Դե ինչ ունենք գեղեցիկ պարային անակնկալ, իհարկե պարային անակնկալը մեր շատ սիրելի, նորապսակ զույգի պատվին է բոլորս միասին, բարձր ծափարություններով դիմավորում ենք գեղեցկուհի Վարդի Թերին, ծափարությունները բարձր! Եվս մեկ անգամ ծափարությունները գեղեցկուհի Վարդի Թերին, ծափերը, ծափերը ավելի բարձր, շնորհակալություն։ Սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր, բոլորս միասին, ուրախությամբ ու ամենակարևորը խաղաղ կերպով մեր երեկոն շարունակում ենք։ Եվ իհարկե այս պահին առաջարկում եմ բոլորս միասին լսնենք բաժակները և պետք է բաժակ բարձրացնենք հայրենիքի սահմանները պահող ու պահպանող քաջ զինվոր տղաների, հայոց հաղթանակած բանակի պատվին։ Եվ իհարկե, ինչպես տեղեկացա նաև մեր շատ սիրելի Փեսան, Թաթուլն է նույնպես զինծառայող և հայրենիքի պահապան զինվոր։ Ես ուզում եմ խոնարհվել բոլոր հայրենիքը պահող ու պաշտպանողների առաջ և առաջարկում եմ այս պահին բոլորս միասին բարձր ծափարենք նաև շատ սիրելի Փեսայի զինվորական ընկերների, զինակից ընկերների, ծափարությունները բարձր։ Փառք ու պատիվ ձեզ, տղաներ ջան, թող Աստված խաղաղ պահի հայ երկինքը և հայ հողը երբեք ու երբեք կռիվ ու պատերազմ չտեսնի, խոնարհվում ենք նորից ձեր առաջ։ Ասում են հայրենասիրությունը քաղաքակիրթ մարդու ամենաբարձր առաքելություններից է։ Գարեգին Նժդեհն ասել է, հայրենասիրությունը մարդկային առաքինությունների թագն է։ Բոլորս միասին բաժակ բարձրացնենք ամարայրի ճակատամարտից մինչև ապրիլյան քառորիա պատերազմ բոլոր հերոսների համար, մասնավորապես արցախյան գոյամարտում զոհված և հերոսապարտում վերադարձած հերոս տղաների համար։ Բաժակ բարձրացնենք հայոց հերոս մայրերի պատվին, ովքեր երբեք ու երբեք իրենց զավակներին չեն խնայել հայրենիքի պաշտպանության գործում։ Բաժակ բարձրացնենք այն տղաների համար, ովքեր հենց այս պահին
դեմքով կանգնած են թշնամուն ու թիկունքով կանգնած են հայրենիքի։ Մեր ազգը իսկապես շատ հերոսներ է ունեցել, մենք Մոնտեներ, Ուրֆանյաններ, Աբաջյաններ, Վազգեն Սարգսյան, Վարդան Ստեփանյան ու շատ ու շատ հերոսներ ենք ունեցել, սակայն մեծանուն Մոնտեն ասում էր. «Ինձ բաժակով մի գովեք, իմ գործը շարունակեք, ես վստահ եմ, այստեղ շատ ու շատ հերոսներ կան ու դեռ պիտի ծնվեն, շատ ու շատ Մոնտեներ ու նրա գործը շարունակողներ կան, հազար փառք ու պատիվ հայ զինվորին, այն տղաներին, ովքեր ցուրտ է շոգ, ամարթ է ձմեր, պահում ու պահպանում են մեր սուրբողն ու արյունով գնված չքնաղ երկիրը, հազար փառք ու պատիվ այն քաջորդիներին, ու մարյան գնով կերտվեց և հաստատվեց մեր պետականությունն ու մեր անկախությունը, բոլորս միասին ոտնգայիս, եվս մեկ անգամ հաղթական ծափարություններ ենք հնչեցնում, մեզ հաղթանակ պարգևած հայոց, փառապանց, սուրբ ու հաղթական բանակի պատվին, փառք ու պատիվ հայ զինվորին, հայոց բանակին, Հայաստան աշխարհին։ Իրանցքի ազնիվ կրվում, ամեն ծուսներնա, սրահոշան բաղնաշկերին է կրվում, արյոցի մեզ է կրվում, սրահոշան բաղնաշկերին է կրվում, արյոցի մեզ է կրվում, չի երասում ոչ պաշտոն, ոչ ոսկի ոչ կաց, հայրենիքը իր սրտում սրբաց ազացած, կարիվներ էր մղումա, ոցերում աշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, կարիվներ էր մղումա, ոցերում աշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, լա, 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 սարենում չլինի, գերի է կարծում իր է, նասենքի հետ հսատվելու է գնում, սիրահարված է կրվում, նասենքի հետ հսատվելու է գնում, սիրահարված է կրվում, չի երազում ոչ պաշտոն, ոչ ոսկի ոչ կաց, հայրենիքը իր սրտում սրբաց ազացած, գարիվներ էր մղումա, ոցերում աշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ, գարիվներ էր մղումա, ոցերում աշեջ, սխրանքները չի պատմում, պահում է իր մեջ.
ասում ես մի անի որ չասեն ամոթա ձեր փողոցը փոշոտա քավիա փոշոտա ինձ ասում ես մի անի դաշա հյոմարի դերիսը ձերս կծեմ որ ինձ չեմ չմանես որ ասով յարբոց կեզ ամով դաշա հյոմարի դերիսը ձերս կծեմ որ ինձ չեմ չմանես որ ասով յարբոց կեզ ամով Խոսենք բարեկամներից, իհարկե բոլորս էլ գիտենք բարեկամների սկիզբը քերրի, մորակույր, հորեղբայր, հորակույրներն են։ Միշտ խոսենք բարեկամներից, եկեք բաժակ բարձրացնենք այն բարեկամների պատվին, ովքեր ցավոք սրտի մեզ հետ չեն ֆիզիկապես եւ չկան։ Ես վստահ եմ երկնքից տեսնում եւ ուրախանում են իրենց հարազատների երջանկությամբ։ Երկողմանի հորեղբայրներ ունենք, ովքեր ցավոք սրտի մեզ հետ չեն։ Կենթանի հիշատակի բաժակ բարձրացնենք Շացիելի, Թուն, Լավրենտ եւ Էլիման հորեղբայրների պատվին։ Ասում են մարդն այնքան ժամանակ է կենթանի, ինչքան որ նրա անունն ու հիշատակը պահում ու պահպանում են։ Վստահ եմ այս ընտանիքներում միշտ էլ պետք է պահվի եւ պահպանվի այն հիազատների հիշատակը, ովքեր չկան։ Բարեկամներ ջան, բաժակենք բարձրացնում ձեզ համար։ Բաժակ բարձրացնենք բարեկամական ջեր ու բարի լավ հարաբերությունները պահող ու պահպանող բարեկամներին։ Դժվար իրավիճակում բարին կամեցող, բարեկամ մնացող բարեկամների, այն բարեկամների, ովքեր կարողանում են բարեկամի հետ կիսել և ուրախությունը և տխրությունը, և վերջապես կարեկից և աջակից լինող բարեկամների թանկում նվիրական կենացին։ Գրիգորյան և Պապյան ընտանիքների բոլոր բարեկամների կենացին։ Սակ զույգի գլխավորությամբ բոլոր զույգերին հրավիրում ենք պարահրապարակ։ Այս դու արդեն շատ հեռու ես ինձ աչքերիդ մեջ փնտրելով ես թաքից ամպերի մեջ ընտրում իմ արևին սեր եմ տվել սեր արդեն ես քեզանից այս դու անգում շատ հեռու ես ինձ աչքերիդ մեջ տեսնելով ես թաքից Ամպերի մեջ ընտրում իմ արևին Ես առոց կեզ Դաբրեմ առանց արևի Ես առոց կեզ Մենակ մնամ երևի
առանց քեզ, ինչպես թռչուն առանց թևի, ես առանց քեզ, կապրեմ առանց արևի, ես առանց քեզ, մենակ մնամ երևի, ես առանց քեզ, ինչպես ծաղի առանց ջրի. Նորից եկել եմ, քեզ ասեմ իմ սիրելի, որ իմ հոգի նրտխուրը ուլանուս, ճամ հես մենակ կայլում եմ նրտխլանի, ամպերի մեջ եմ նրտրում իմ արևի, հիմա եկել եմ, քեզ ասեմ իմ սիրելի, որ իմ հոգի շատ տխուրը ուլանի, ճամ հես մենակ կայլում եմ նրտխլանի, ամպերի մեջ ընտրում իմ արևի, ես առանց քեզ, կապրեմ առանց արևի, ես առանց քեզ, մենակ մնամ երևի, ես առանց քեզ, ինչպես թռչուն առանց թևի, ես առանց քեզ, կապրեմ առանց արևի, ես առանց քեզ, մենակ մնամ երևի, ես առանց քեզ, ինչպես ծաղի առանց ջրի. Եվս մեկ անգամ մեր զույգերին բարձր ծափարում ենք. Արևի, մենակ մնամ երևի, ինչպես ծաղի առանց ջրի, ես առանց քեզ, կապրեմ առանց արևի, ես առանց քեզ, մենակ մնամ երևի, ես առանց քեզ, ինչպես թռչուն առանց թևի, ես առանց քեզ, կապրեմ առանց արևի, ես առանց քեզ, մենակ մնամ երևի, ես առանց քեզ, ինչպես ծաղի առանց ջրի. Բոլորս միասին եւս մեկ անգամ մեր զույգին բարձր ծափահարում ենք, ծափերը ծափերը ավելի բարձր, համեցեք, բոլորս միասին շրջան ենք ազում ես է ժողովուրդը, արագ, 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 համեցեք, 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 բոլորս միասին ձեր ձեռքի ենք բռնում, արագ, ձեր ձեռքի ենք բռնում, արագ, Սախից չեմ կարող ես այս կան ամթերել, դե ժպտան դու ինձ նորից դուրս արի, այս կողախից չեմ կարող ես այս կան ամթերել, հավատա սիրելից դու ինձ հավատա, հավատա առանց քեզ էլ չեմ դիմանա, Սիրելից դու
ինձ հավատա Հավատա առանց քեզ էլ չեմ դիմանա Ձեռքերի ծալոտել եմ քեզ Որ գրկեմ ու ասեմ անկեզ Սերն ես իմ դիակ Դու իմ կյանքն ես լույս և արեգակ Մենք բոլորս շատ վստահ ենք, որ կյանքի ցանկացած դժվարության ժամանակ իհարկե Թաթուլը միշտ պետք է Մելինեին ասի։ Ինչ պիտի ասի։ Ես քեզ սիրում եմ։ Բրավո, պիտի ասի Դիարի, առանց քեզ էլ չեմ դիմանա։ Դիարի, կարոտել եմ քեզ, սապերը բարձր։ Հավատա, սիրելիս, դու ինձ հավատա։ Հավատա, առանց քեզ էլ չեմ դիմանա։ Սիրելիս դու ինձ հավատա Հավատա առանց քեզ էլ չեմ դիմանա Դեարի կարոտել եմ քեզ Որ գրկեմ ու ասեմ անկեզ Սերն ես իմ միակ Դու իմ կյանքն ես լույս և արեգակ Շարունակում ենք Սիրո եր կինը ման է զարկերը սրտիս Հանի որ մոտեցել է իմ երազանքիս Ամեն վարկյան ու ժամ Թե երկի միջեր ման շորով պարի երս կուրիս Առավոտ իսկ իշեր մեր սիրո տոն է սա Սիրում եմ թես խոսկերը այս ամբոճասա Ամբողջ ավերջություն սպասեցի հավատա Թե եվ կեզ տեսակի նրեշտակի գտա երազիս եկար լույսի շողով, այսօր ինձ հետ ես դու հարսի քողով, ես երջանիկ եմ այս կար սիրելով, կյանքս փոխվեց քեզ անով, այսօրվա հարսանիքը, գիտի անգամ երկինքը, իմ երազինը մամն է, ամեն ամենալավն է, այսօրվա հարսանիքը, գիտի անգամ երկինքը, իմ երազինը մամն է, Ti ancam e pica, ti viera sinda mame, ame da me la lame, ai sola la sabica, ti ti ancam e pica, ti viera sinda mame, ame da la lame, ai sola la sabica. Alberci anu, ame no veli es, si una no, am vos me tsashkari darsnelu ek vka, por ser haverjakan u iskakan kyan kuterha. Առավոտից գիշեր մեր սիրո տոն է սա Սիրում եմ քեզ խոսքերը այս ամբողջ ասա Ամբողջ ավերժություն սպասեցի հավատա Թե եվ քեզ տեսակի հրեշտակի դրա Դու երազիս եկար լույսի շողով Այսօրից հետ ես դու հարսի քողով Ես երջանիկ եմ այս կար սիրելով Կյանքս փոխվեց քեզ անով Sanika, kiti akam yekika, imiera sina mame, amen amen alame, ay sorva sanika, kiti akam yekika, imiera sina mame, amen alame, ay sorva sanika, kiti akam yekika, imiera sina mame, amen amen alame, ay sorva sanika, kiti akam yekika, imiera sina mame, amen alame, ay sorva Հիմա բոլորս միասին եվս մեկ անգամ, մեր գեղեցիկ զույքի, նորապսակ զույքի, ծափարում ենք բարձր! Երջանի կյանքի տարիներ ծանկատալով նրանց, բարձր ծափերը! Եվ երկե բոլորս միասին կարող ենք ասել ամենալավ! Ես մեկ անգամ ամենալավ զույգին ծափորենք բարձր։
գիտի անգամ երկինքը իմ երազին նման է, ամենալավն է այսօրվա հարսանիքը։ Սիմ զտի դուրը բացել եմ ու ասը առաջ ես երդվել եմ, մենակ ես եմ սիրելու, ամեն օրս կեսնով ապրում եմ, քո անուշ բույրից ես հարվում եմ, դու ես իմ սիրո հոգու։ Ես իմ սրտի դուրը բացել եմ ու ասը առաջ ես երդվել եմ, մենակ ես եմ սիրելու, ամեն օրս կեսնով ապրում եմ, քո անուշ բույրից ես հարվում եմ, դու ես իմ սիրո հոգու։ Դու ես, դու ես, դու ես, դու ես, դու ես իմ սրտում, դու ես, դու ես, մենակ դու ես, դու ես իմ հոգու։ Ես համար եմ այսօր երկու, դու ես իմ սրտում, դու ես, դու ես, դու ես, դու ես, դու ես իմ սրտում, դու ես, դու ես, մենակ դու ես, դու ես իմ հոգու։ Ես համար եմ այսօր երկու, դու ես իմ սրտում, ես համար եմ այս երկը երկու, լա-լա-լա-լա, դու ես իմ հոգու։ Ես համար եմ այսօր երկու, դու ես իմ սրտում, ես համար եմ այս երկը երկու, la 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 la. Ես համար եմ այսօր երկու, դու ես իմ սրտում, ես համար եմ այս երկը երկու։ Շնորհակալություն, ապրեմ ոդոպան։ Իհարկե չեն կարող մոռանալ և անմասն թողնել ծնողների ծնողների խոսքը ավագ սերնդի ներկայացուցիչների մասին է։ Գլխավորությամբ Գրիգորյան Պապյան ընտանիքի ավագ սերնդի ներկայացուցիչների և նորապսակ զույգի տատիկ պապիկների բաժակ բարձրացնենք դահլիճում բոլորիս տատիկ պապիկների համար։ Առաջարկում եմ կենթանի հիշատակի բաժակ բարձրացնենք նրանց համար, ովքեր ցավոք սրտի մեսեջ են։ Ես վստահ եմ երկնքից տեսնում և ուրախանում են իրենց թոռների երջանկությունը։ Հիշատակի բաժակ բարձրացնենք Յուրիկ, Շողեր և Յուրիկ, Նարման և Լարիսա տատիկ պապիկների պատվին։ Եվ իհարկե այս լավ ու գեղեցիկ օրվա կապակցությամբ բոլորս միասին բարձր ծափարենք և աչքալույս ասենք Պավլե, Անահիտ, Շողեր, Լյովա և Սիրվարդ տատիկ պապիկներին, եկեք բարձր ծափարենք նրանց։ Մեր շատ սիրելի Լյովա պապիկը այստեղ չի, ականջը կանչի նրա, վստահ եմ հոգով, սրտով, մտքով այստեղա։ Տատիկ պապիկներ ջան, ավագ սերնդի ներկայացուցիչներ, խոնարհվում ենք ձեր սպիտակած մազերի և ձեր անցած ճանապարհի առաջ, դա Աստված որպես երիտասարդներ կարողանանք ձեր ստեղծածի, պահածի ու պահպանածի վրա մի փոքր էլ մենք ավելացնենք, որովհետև մեր հիշողություններում մեր տատիկ պապիկները միշտ քաղցրությամբ կան ու քաղցրությամբ էլ կմնան, որովհետև ոչ պակաս մեր ծնողներից մեզ կրթել ու դաստիարակել են։ Տատիկ պապիկներ ջան, ավագ սերունդ, ապրեք առողջ ու ինչքան ապրեք, ձեր շատ սիրելի զավակներով ու շատ, շատ սիրելի թոռներով շրջապատված լինեք։ Ավագ սերնդի թանկունը վիրական կենացնին, եւս մեկ անգամ տատիկ պապիկներին բարձր ծափարում ենք եւ ասում ենք աչքներդ լույս լինի։
դեմքին ամեն ցանկի Հաշոր դեմքի ամեն ծալքնիր դարնորի ծեղության դեմ ոչ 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 մի պանչորի Fast.
անգամ է դրված, թե որքան ես կապրեմ մենակիտի ասված, կյանքից աշխարում մեկ անգամ է դրված, թե որքան ես կապրեմ մենակիտի ասված, օներ, օներ, կյանքից օներ, ինչի եք դու կնում, օներ, օներ, կյանքից օներ, ինչից եք կերանում, օներ, օներ, կյանքից օներ, ինչու եք դու կնում, օներ, օներ, կյանքից օներ, ինչից եք կերանում, ջան, ձեր անչափահաս ամուսնացածներին, ընդրեմ կանչեք ձեզ մոտ, դեռ հնարավորություն կստեղծվի ամուսնանալու, ամեն այդքան շատ միշտապ եք։
Հարկանել հարգարժան հյուրերի իհարկե այս պահին մեր շացիելի նորապսակ զույգը պատրաստում է երեկոյի գեղեցիկ հուշանվերները։ Արոսիկները, բաժանել դալիչում բոլոր չամուսնացած տղաներին և աղջիկներին, և թող այս բախտավորությունը, այս թագ ու պսակը բոլորին էլ այցելի։ Եվս մեկ անգամ նորապսակ գեղեցիկ մեր զույգին չամուսնացածներ ջան, բարձր ծափահարում ենք, գնացինք։ Սաց աղջիկներին կխտնենք, համեցեք ես տեղ տղաներ ջան, մի պասպասում եք։ Հարսա, գեղեցկույի հարսապտից աղիկ բանդամի երկադել։ Ոչ է կորվ այդ որդությունը։ Երկե, ես վստահ եմ գեղեցկույին որ արսիկ մելին են ծանկությունի, որ այս չամուսնացած աղջիկներից յուրաքանչյուրն էլ գտնի իր երջանի կեսին, ամուսնանա ընտանի կազմի վերջո երջանկանա։ Սակայն կարգն այնպես է, որ նրանցից ընդամենը մեկը պետք է արժանանա այս գեղեցիկ ծաղկե փնջին։ Տեսնենք Մելինե ջան, ով է լինելու այդ գեղեցկուին։ Պատրաստ եք, աղջիկներ ջան, պատրաստ։ Գնացինք, 3, 2, 1! Քաղցր կոնֆետը ընկավ գեղեցկուն։ Լավ, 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 ներ, նորից, պատրաստ, 1, 2, 3! Բրավո, ծափահարությունները, դիպուկ հարված, տեսակ ժողովուրդ։ Աստղիկին բարձր ծափահարում են, գեղեցիկ լուսանը կա։ Աստղիկին ծախսի տակ կգցես, անպայման, ես տարի չէ։ Երեք տարից, քանի ածած հարսանիքի վինի մասնակցես։ Դե ինչ տղաներ ջան, հավաքվում ենք էստեղ, բոլոր չամուսնացած տղաները։ Ա
Դե ի՞նչ, ասում են այս կյանքում բոլոր աղջիկները պիտի ամուսնանան, որպեսի ոչ մի տղամարդ անպատիժ չմնա։ Կաթուր ջան, այսքան տղամարդ հավաքվելա պատժվելու, թե երջանկանալու։ Ես կարծում եմ երջանկանալու համար են հավաքվել տղաները, և իհարկե այս պահին շատերի պես են պատրաստում այս գեղեցիկ ծաղիկը նետել տղաներին, որն ամբողջ օրվա ընթացքում եղել է իհարկե վիճակի գրպանում։ Պատրաստ ես, Կաթուր ջան։ Տղաներ ջան, պատրաստ եք, տեսնենք ով է հաջորդ երջանկացողը լինելու։ Գնացինք, հետ հաշվարկ, 1, 2, չէ, հետ հաշվարկ, 3, 2, 1! Շատ լավ է։ Եղբայր, բայց այդ բանանը զգուշությամբ կուտես, վիրուսա բանը հիմա տարածված վտանգավոր է մի քիչ։ Անպայման տանենք էքսպերտիզային։ Թաթուր ջան, պատրաստ։ Գնացինք, 1, 2, 3! Բրավո, ծափարությունները ձեր անունը։ Արամայիսին ծափարում ենք բարձր, և իհարկե գեղեցիկ լուսանկար խնդրեմ ամեցեք։ Ինչպես որ բոլորի կյանքում լինում են կարևոր, նշանակալից ու հիշարժան օրեր, այսօր այս գեղեցիկ նորապսակ զույգի կյանքում Թաթուլի և Մելինեի կյանքում նույնպես կարևոր, հիշարժան ու նշանակալից օր։ Երկուսով միասին պատրաստում են երեկոյի գեղեցիկ ու քաղցրամտորթը կտրել, որպեսզի բոլորն էլ կարողանան այս շքնաղ հարսանեկան երեկոյից մի փոքրիկ քաղցրություն իրենց հետ տանել։ Թաթուլ ջան, Մելինե ջան, և թող ձեր կյանքի տարիները, ժամանակը միշտ էլ համեմված լինեն այսպիսի գեղեցիկ ու քաղցր պահերով։ Մենք բոլորս ևս մեկ անգամ ձեզ բարձր ծափարում ենք և ասում ենք, թող ձեր ընտանիքի տոնը, ձեր սիրո տոնը, թող շնորհավոր լինի, ծափարությունները բարձր։ Գնացի։ Միասին ևս մեկ անգամ գեղեցիկ մեր զույգին ծափահարենք բարձր։ Բոլորս միասին ևս մեկ անգամ գեղեցիկ զույգին ծափահարում ենք բարձր։ Ծափերը, ծափերը։ Արևի փոխարեն մեծը
Իհարկե բոլորս միասին կյանքի սիրառատ ու երջանիկ տարիներ ենք ցանկանում եւս մեկ անգամ մեր գեղեցիկ զույգին եւ ինչպես որ այսպես ժպտում եք իրար միշտ կյանքի ընթացքում ժպտացեք ժպիտով ու սիրով հաղթահարելով կյանքի բոլոր դժվարությունները եւս մեկ անգամ բարձր ծափարությունները գեղեցիկ նորով սակ մեր զույգին բրավո Իսկ այս հրաշ գեղեցիկ քաղցր պահին էլ իհարկե հաջորդում է հրավառությունը դրսում հրավառություն մեր շատ ել նորով սակ զույգի պատվին դե Սեր դրամատրությամբ սիրելի ներկաներ, հարգարժան հյուրեր եւ իհարկե այս պահին բոլորս միասին պետք է բաժակ բարձրացնենք մեր ընտանիքներում մեզ շատ մոտ էակների պատվին, առանց որոնց իհարկե երբեք էլ մեր կյանքը չենք կարող եւ չենք էլ կարողացել պատկերացնել, բայց մի ինչ խոսենք քույր եղբայրներից, ես ուրախությամբ ուզում եմ տեղեկացնել, որ իհարկե շնորհավորանքներին են միանում նորապսակ մեր զույգի, շնորհավորանքների եւ բարեբախտանքներին են միանում Արցախից Մարտինը եւ Վարդանը, զինծառայողներ Մարտինին եւ Վարդանին եկեք բարձր ծափարենք, ծափարություններ։ Եվ իհարկե եւս մեկ անգամ օգտվելով այս առիթից եւս մեկ անգամ բարձր ծափարենք բոլոր զինծառայողներին, դալիճում գտնվող եւ մեր շատ սիրելի փեսայի աշխատանքային կոլեկտիվին, զինակից ընկերներին։ Շնորհակալություն։ Եկեք բաժակ բարձրացնենք մեր ընտանիքներում մեզ շատ մոտ էակների պատվին, քույր եղբայրների պատվին։ Ասում են քույրը եղբոր պատիվն ու արժանապատվությունն է, իսկ եղբայրը քրոջ համարուժ եւ ամրություն։ Շնորհակալ ենք մեր թանկ ու անգին քույրերին, մեր ընտանիքի, մեր ծնողների պատիվը միշտ բարձր պահելու համար տա Աստված, որպես եղբայրներ նրանց համար միշտ էլ կարողանանք լինել ուժ, ամրություն թե ոտիկում։ Դե Ինչ այս պահին բարձր ծափարությունները մեր շատ սիրելի նորապսակ զույգի քույր եղբայրներին, Անայիտին, Թամարային, Անիին եւ Նարմանին բարձր ծափարությունները։ Եվ իհարկե գեղեցիկ երգով դալիճում բոլոր քույր եղբայրներին հրավիրում ենք պարարապարակ, բարում ենք բոլորս միասին գնացին քույր եղբայրներ ջան, ձեզ համար։ Людей хороших на земле так много, друзей надежных и достойных много, и рядом с ними быть всегда я рад. Только в душе моей, конечно, всех дороже. На маму оба сильно мы похожи, и это он родной любимый брат. Сила в том, что мы слагаем в любых моментах.
всегда брат плюс брат. Лучший из лучших под солнцем и тучей. Put your hands up, go, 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 go.
Ani shutani, ani ani marjanani, ani arani, ani shutani, ani ani marjanani, ani arani, ani shutani, ani ani marjanani. Sangum em ke samengishe, ins asum es manigishe, ansatsme. Որցին հիշել, որցին վերջին անգամից է բարիշել Ձանգում եմ կեզ ամեն գիշել, ինձ ասում ես բարի գիշել Անցածը մեր, որցին հիշել, որցին վերջին անգամից է բարիշել Շարունակում ենք ավելի արդի գնացին Ստենոսի, եկ մինենք միասի, զիրահատ իմ սրդի տետը դարձիր, հերանալ մի փոցի, արև է Ստենոսի, եկ մինենք միասի, զիրահատ իմ սրդի տետը դարձիր, հերանալ մի փոցի, Ես է սիրտս անեմ բամ, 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 որ գնասկո հետքերով, բամ, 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 ամեն ամլավը դու ես, սիրում եմ կեզ, արև աս, բարև աս, բարունը շար աս դու ես, աննման է սիրով, իմ յարը վարդիս գնքու շանուշ, հետ ու ճանը, աշխարը ինձ ամար, Սիրում եմ սիրելիս, աննման է սիրում
ես իրտես ամետամ, դամ, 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 ուր գլաս կո հետ կերոր, դամ, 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 ամենալավը դու ես, սիրում եմ կեզ, արևս, արևս, կարում է շանս ու ես, աննման է սիրում, իմ յարը վարկիս կան վուշանոշ, մեկ ու ճարը, աշարը կինց ամար, հրախ է սիրելիս, միայն թե դու հասա, սիրում եմ սիրելիս, աննման է սիրում, իմ յարը վարկիս կան վուշանոշ, մեկ ու ճարը, աշարը կինց ամար, հրախ է սիրելիս, միայն թե դու հասա, սիրում եմ սիրելիս, աշարը կինց ամար, հրախ է սիրելիս, միայն թե դու հասա, միայն թե դու հասա, միայն թե դու հասա, սիրում եմ սիրելիս, բրավո, Հաշիկ Մարտիրոսյան, բրավո։ Բոլորիս համար բարձր արժեք հանդիսացող ընկերության պատվին բաժակ բարձրացնենք իհարկե գլխավորությամբ նորապսակ զույգի ընկերների թող կենացը լինի դալիճում, բոլոր բոլորիս թանկ ու անուշ ընկերների, կենացը լինի մանկության ընկերների, պատանեկության ընկերների, երիտասարդական ընկերների, ինչու՞ չէ նաև մարտական ընկերների, կենացը լինի աշխատանքային ընկերների, այն ընկերների, ովքեր ընկերական ջերմ ու բարի լավ հարաբերությունները պահել ու պահպանել գիտեն, դժվար իրավիճակում ընկեր մնալ գիտեն և ընկերոջ հետ կիսել գիտեն և ուրախությունը և տխրությունը, անմնացորդ ու անդավաճան ընկերների, թանկ ու նվիրական կենացը լինի։ Գեղեցիկ երգով բոլոր ընկերներին հրավիրում ենք պարահրապարակ, ընկերներ ջան, ձեզ համար։
Ես ուզում եմ Գրիգորյան եւ Պապյան ընտանիքների բոլոր հարազատների շնորհակալություն հայտնել այստեղ գտնվելու եւ իհարկե նորապսակ զույգի հետ այս ուրախությունը կիսելու համար։ Հատուկ շնորհակալություն այս շքնաղ ու գեղեցիկ երեկոյի համար Լիդեր ռեստորանային համալիրի ողջ անձնակազմին, բոլոր նրանց, ովքեր իրենց փոքրիկ մասու բաժին ունեցան այս երեկոյի կայացման գործում եւ ի վերջապես Թաթուլի եւ Մելինեի հարսանեկան գեղեցիկ արարողությունը հաջողությամբ իհարկե տեղի ունեցավ։ Ողջ երեկոյին ընթացքում ես բոլորիս գեղեցիկ երաշտական կատարումներով բարձր տրամադրություն պարգևելու համար եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք եւ բարձր ծափահարենք Բեդի երաշտական համույթին մեներկիչ Հաչիկ Մարտիրոսյան ծափահարությունները։ Եվ իհարկե ողջ երեկոյի եւ ասեմ ավելին օրվա գեղեցիկ պահերն ու ակնթարթներն անմահացնելու համար ծափահարություններ եւ հատուկ շնորհակալություն օպերատրական անձնակազմին Արագաստ ստեղծագործական խմբի ծափահարենք բարձր։ Ես կարծում եմ, որ սա Գրիգորյան եւ Պապյան ընտանիքների այսօրվա երեկոյի ավարտն է։ Դեռ այս ընտանիքներում ուրախության սեղանները շատ ու շատ պետք է լինեն ծնողների, ավագ ծնողների եւ հարգարժան հավորական ընտանիքի գլխավորությամբ։ Այսօր արդեն մեկս մյուսին պետք է դժեշտա։ Կարծում եմ, որպես հանդիսավոր կարողացած ես մի փոքրիկ ուրախություն փոխանցեմ։ Ձեզ հետ ես հանդիսավոր Հովհաննես Թորոսյանը, մնաք խաղությամբ, աստված բոլորիդ պահապան, բարի գիշեր բոլորիդ, շնորհակալ եմ։ Amino, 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 jam, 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 amino, amino.
ես, արդասը փոխաշն ես, արի դարդաս իմացի և ինձ մի տանջի, ես տնում եմ լաշն ես, արդասը փոխաշն ես, արի դարդաս իմացի և ինձ մի տանջի, շուտեն եք մեր միա, ոյ են չին արի իա, սարերի մարան ես, ատասին եվ ես, շուտեն եք մեր միա, ոյ են չին արի իա, իսկական ինձ բարի գիշեր, ձեր սամտանեմ, բարի գիշեր մատուցովներ, ձեր հոգու Ինքս ինձ խանդում եմ, դարիներ խնդրում եմ